Փարեվցես, Արիոմեդիան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Լուրեր Արիոմեդիան Հայաստանի բաննահանքեն։ Արդյոք հնարավոր է Թուրքիո թեմ ռուսական ցամաքային հարցակումը լա Հայաստանեն։ Հայաստանի տարածքին հաստատվել է կորոնավարակով ախտահարման եւս 25 դեպք, ընդհանուր թիվը 290 է։ Հայ մասնակիցները արդահանիչ գործողություններ կկատարեն Հալեբի մեջ։ Միլիոնեն 1 վավերագրական ֆիլմը։ Երևանի ռուսական արվեստի թանգարանը կներկայացնի օնլայն ծրագիրներ։ Իրանի խոյնահանքի տարածքին 4.4 բալ ուշնությամբ երկրաշարժ դեղի ունեցել է, որը սկացվել է Երևանի շատ մկավարներու մեջ։ Վան Բաղչեսարայ ճանապարհին դեղի ունեցած և 42 մարդու կյանք խլած ցյունահյուսի դեպքեն 47 օր անց սկսել են փակված ճանապարհի ցյունամաքրման աշխատանքները եղանակի դակացման զուգընթաց։ Վանի Իրանի հետ սահմանին գտնվող Սարայ շրջանին աբորինի ներքաղթյալներ դեղափոխող միկրոմարտադարմը կլորվել է։ Վթարին հետևանքով դուժերը 20 կախտական, զոհեր չգան։ COVID-19-ի ալիքի զարգացումով Սուրիո մեջ անոր առաջին դեպքը նոր հայտնվել է, և ամեն ՆԱՏՕ-ի առանց կագն հայդորեն այն առիթին կսպասի, երբ անբավարար արջապով գզարկանահոն, որպեսի անմիջապես հարցակի Սուրիո մեջ գտնվող ռուսական ռազմախարի սխներուն վրա։ Հատկապես, որ Անկարայից երկեն կսկսի դուրս գալ Իդլիբի իրավիճակը, ուր հապեգիչները այդքան երկար ժամանակ կխնամվեին Սուլտանի գոմե։ Եվ անոնք վերջին օրերուն բազմապատկեր են իրենց գրողները թրքական բանագիտեմ, նախ իրեն ճղջում աշխատավարձի պատճառով, նաև քանի որ արդեն հոգներ են թրքական ուժերու համար օգտագործվել է որպես թնդանոցներ ու գեր։ Որոշ վելուձապանները այս նոր երևույթին դակ նույնիսկ կտեսնեն ժամանակային ռումբը, որ գնա Բայթիլ Անկարայի թեմ, ով գար համարե իր կնքած զինաթաթարը Պուտինի հետ և գշարունակե բազմապատկել իր թիտորդական գետերը ջսրե շողուրի մեջ, որովհետև սա ճիշտ այն տեղն է, ուր գեպիտի սկսի Իդլիբի նոր ճակատամարտը։ Ավելին, այս ճակատամարտի մասին է, որ երկու շաբթի օրը Դամասկոսի մեջ զորավար Սերգեյ Շոյգուն Ռուսաստանի պաշտպանության նախարարը խոսեցավ նախագահ Ասադի հետ։ ՆԱՏՕ-ի այս ներջամբարային լարվածության ֆոնին թեմա է, որ առաջին խոշոր փալեստիկ հարվածը գադարվեց ավագն հայդորեն միջերկրական ծովեն, որ ուղղված էր ՀՄԸ-ի և Ջեբլա քաղաքին։ Այս օթանավային ռազմախարի սխին թեմ, ուր գբադը սպարվին հարյուրավոր օթանավներ և գան S-400 հրթիրային մարտկոցներ, որոնք ԱՄՆ-ը Իսրայել առանցքը 3 տարի է վեր կփորձե վնասազերծել։ Հայաստանի տարածքին մարտի 26-ի ժամը 10-ի թերությամբ հաստատվել է կորոնավարակով ախտահարման եւս 25 դեպք, որով ընդհանուր թիվը 290 է։ Գտեղեկացնե Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հիվանդություններու կանխարգելման եւ վերահսկման ասկային կենտրոնը։ Բուժվածներու թիվը 18 է, փաստացի բուժվողները 272, բացասական թեստերը 1440, մահվան ելքեր 0։ Հալեբեն ներսմարտասիրական առաքելություն իրականացնող հայ մասնակիցներու խումբը Փենագանոն հունով կշարունակի իր աշխատանքները։ Այսօր մասին կդեղեկանան մարտասիրականական ազերծման և փորձագիտական կենտրոն ՊՕԱԳ-ի Facebook-յան էջեն։ Գնշվի, որ միևնույն ժամանակ համավարակ են խուսափելու համար քլորագելու զույթով կգադարվին շրջակա միջավայրի սարքերու ախտահանիչ գործողություններ։ Փորձառու բժիշկները կազմված մեր խումբը կբահբանի անվտանգության բոլոր կանոնները, գիրառելով պաշտպանիչ բոլոր միջոցները, գսվի ՊՕԱԳ-ի էջին։ Ասկությամբ հայ Զեկերիա Սաբունջին մոտ 40 տարի անց կվերադառնա իր հայրենի Մարտին Նահանգի թերիկ քավարի և այնտեղ կսկսի օճարի արդարությամբ զբաղվել, ինչը անոր նախնիներու մասնակցություններ։ Զեկերիայի քալով թերիկի բնագիչներու հուշերու մեջ կրկին գարթնան հայերու մասին իրենց հիշողությունները։ Վավերագրական ֆիլմը կփորձի այս վերադարձի պատմության միջոցով ցույց տալ դեղապնակներուն տեսակետը հայերու վերաբերյալ։ Ելնելով աշխարհի դիրող համաճարակային իրավիճակեն, Երևանի ռուսական արվեստի թանգարանը, ինչպես աշխարհի մնացած մշակութային կենտրոնները, անցել է առցանց աշխատանքային կարգի։ Ան մշակել է շարք ծրագիրներ, որոնք կնան գրավել ինչպես մեծահասակ, այնպես էլ փոքրիկ արվեստասերները։ Արմեն Պրեսի հաղորդումը թանգարանի հասարակական էջերը առաջարկեն դարապնույթ խորաքիններով հրապարակումներ։ Իսկ դուք գիտեք, այս խորաքիրով հրապարակումները նախատեսված են մեծահասակ հերոստատի դողներու համար և ունին տեղեկատվական բնույթ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սայատնովա աշուղական համույթ «Ալմաս թշողում է ստեղծագործությունը»։Ես Ալովյան ամբողջական դարբերակը ներկայացված է Արիոմեդիան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։